Բարի երեկո, հարգելի հեռուստադիտո։ Քաղաքագիտական աքսիոմ է, որ ընտրություններից առաջ բոլորը պայքարում են քաղաքական դիվիդենդներ շահելու համար, սակայն շատերի համար զարմանալիորեն տպավորություն է, թե գործող իշխանությունը ջանք չի խնայում իր ունեցած դիվիդենդները մսխելու համար։ Շուշի և Քարվաճառի հայկականությունը կասկածի տակ դնելը, Թուրքիային թշնամի անվանելուց խորշելը և նմանատիպ այլ գործողությունները հազիվ թե իշխանության շահերից բխեն։ Սակայն այստեղ շատ ավելի վտանգավոր իմպուլսներ կան։ Հարց տամ, եթե Նիկոլ Փաշինյանին հաջողվի վերարտադրել իշխանությունը, հետո լավացնել հարաբերությունները Թուրքիայի հետ ու արդյունքում մենք ազգային անվտանգության նոր մարտահրավերների առաջ կանգնենք, կարող է այդ ժամանակ Փաշինյանը ասել, որ իրենք մանդատ ունեցել են նման քայլերի համար, քանի որ նախապես անկեղծորեն ասել են իրենց մտադրությունների մասին ու ժողովուրդը իրենց ընտրելով մանդատ է տվել դրանք իրականացնելու համար։ Մեկնաբանությունները թողնում եմ ձեզ։ Եթերում Իմպուլսն է, ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Տաղավարում կզրուցենք ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբովյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Աբովյան, պատերազմից հետո անշուշտ կարիք կա նոր արտաքին քաղաքական հայեցակարգ մշակելու, և այս հրամայականը լինելու էր անկախ պատերազմի ելքից, սակայն ցավոք սրտի մեղմ ասած մեր շահերից չի բխում պատերազմի ելքով պայմանավորված վերադասավորումները։ Մենք արդեն ստիպված ենք հաշվի նստել Թուրքիայի հետ, սակայն թե դա ինչպես է լինելու, այ դա է գլխավոր հարցը, և իշխանությունը դա տեսնում է հետևյալ ճանապարհով. առաջին հերթին պետք է վերացնել թշնամանքը։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Առաջին հերթին թույլ տվեք չհամաձայնվել ձեզ հետ այն պնդման հետ, որ մենք պիտի հաշվի նստենք։ Մենք ոչ թե պիտի հաշվի նստենք Թուրքիայի հետ, այլ մենք պիտի հաշվի նստենք նոր իրողությունների հետ։ Սա շատ սկզբունքային տարբերություն է։ Նոր իրողությունն այն է, որ Թուրքիան իր ազդեցությունը տարածաշրջանում աննախադեպ մեծացրել է։ Մեծացրել է, և այո, ես կհամաձայնվեմ, բայց դրա հետ մեկտեղ այդ մեծացումը ինքը Փառք Աստծո մնաց ռուսական վերահսկողության տակ։ Մենք պետք է հստակ հասկանանք, որ Թուրքիայի գեր նպատակը նա էր, որ մի իրավիճակ ստեղծի, որտեղ ինքը կլինի նվազագույնը, ինչպես իրանք էին պատկերացնում, Ռուսաստանի հետ հավասարազոր խաղացող։ Հենց դա չհաջողվեց, և ի պատիվ մեր ռուս գործընկերների, իրենք շատ լավ այսպես կոչված դիվանագիտա շախմատային մի խաղ խաղացին, խոսքը գնում է անմիջապես պատերազմից հետո, երբ որ Թուրքիան կհիշեք պնդում էր, որ պետք է թուրք խաղապահներ տեղակայվեն, ըստ էության թուրքական զորք պետք է արդեն լեգալիզացված կարգավիճակով տեղակայվեր Արցախի Հանրապետության օկուպացված տարածքներում, սակայն ռուսական կողմի հետևողական աշխատանքի շնորհիվ դա չլեգալիզացվեց թուրք զինվորների ներկայությունը Արցախի Հանրապետության օկուպացված տարածքներում։ Սա ինչ է նշանակում, դա շատ կարևոր է։ Մեր գործընկեր Ռուսաստանի համար կենսական նշանակություն ունի թույլ չտալ թուրքական գործոնի ուժեղացումը տարածաշրջանում, հանձինս է Հայաստանի շուրջ կամ Արցախի Հանրապետության շուրջ, որովհետև մենք բոլորս էլ հասկանում ենք, որքան էլ այսպես կոչված մեղրամիսները, որոնք այս կամ այլ կերպա ծագում են ռուս-թուրքական հարաբերությունների մեջ, մենք պետք է հասկանանք շատ կարևոր մի բան, Ռուսաստանը շատ պարզ հասկանում է, որ Թուրքիան եղել է կա և մնում է իրենց պատմական ոչ թե թշնամին, այլ հակառակորդը ավելի մոտ թշնամուն։ Չմոռանանք, որ երբեք իրենց շահերը չեն համադրվել։ Այո, երբեք, եւ չեն էլ կարա համադրվել, շատ պարզ պատճառով Թուրքիան ունի իր տեսլականը առհասարակ եվրասիական տարածաշրջանում իր գործունեության կամ անլայման հետ կապված, վերհիշենք պանթուրանական պրոյեկտը, հա, որի շրջանակներում իմիջայլոց բոլոր պրոցեսները, որոնք գեներացրեցին Արցախյան ճակատում, իրենք հենց միտված էին այդ պանթուրանական պրոյեկտի իրագործմանը։ Եվ Ռուսաստանը, որը շատ լավ հասկանում է, որ պանթուրանական պրոյեկտի իրագործումը ինքը բերում է ոչ միայն իր դաշնակից Հայաստանի իսպար ոչնչացմանը, այլ նաև բերում է նվազագույնը Հյուսիսային Կովկաս, Բաշկիրիա, Թաթարիա, սենց ասենք այն ռեգիոնները, որոնք էթնիկ ռուսներով այդքան հագեցած չեն, ընգնեն Թուրքիայի ազդեցության տակ, և վերհիշենք, որ Թուրքիան աշխատում է այդ ռեգիոններում 1993 թվականից, հաշվենք, որ անմիջապես խորհրդային
Այդ ամբողջ համակարգի խորհրդային միության փլուզումը։ Այսինքն հայ-ռուսական հարաբերություններում հայ-ռուսական շահերը համընկնում են եւ որքանով ենք մենք կարողանում օգտվել այդ իրավիճակից։ Այս իրավիճակում ոչ մի կերպ, ոչ մի ձև, որովհետեւ ներկայիս իշխանությունը միտումնավոր թե անմիտ, թե մենք հիմա չենք վերլուծի իրենց դրդապատճառները, իրենք այնքան նվազեցրեցին ռուս-հայկական հարաբերությունները, այնքան քանդուք հարաբերեցին բոլոր առումներով, որ հիմա բոլոր այն իրենց ճիչերը կամ, հա, ճիքերը, դե լավ այսպես ձևակերպենք, ինչ որ մի ձև տեղավորվել տարածաշրջանային քարտեզում որպես մի քաղաքական ուշ, հա, մենք խոսում ենք իշխանությունների մասին, որոնք սատարում են Ռուսաստանի լաշնությանը կամ վարում են եվրասիական քաղաքականություն, իրենք պարզապես ծիծաղելի են եւ Ինչու, պարոն Աբովյան, մենք լսում ենք հայտարարությունների մակարդակով, որ Ռուսաստանի դաշնությունը շարունակում է մնալ լեբեր ռազմավարական գործեն դաշնակիցը։ Մենք շարունակում ենք լինել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ, շարունակում ենք լինել ԵԱՏՄ անդամ։ Այ որտեղ է թուլացել այ ռուսական հարաբերությունները։ Բոլոր ուղություններով եւ իզուր չէ, որ եկեք վերհիշենք պարոն Ծառուկյանի հայտարարությունը, որ առաջնահերթային առաջնահերթությունների մեջ անպայման դասվում է հայ-ռուսական հարաբերությունների վերականգնում։ Պետք է վերականգնել նվազագույն այն վստահությունը եւ պետք է վերականգնել նվազագույն այն հարաբերությունների մակարդակը, որը գոյություն ուներ, եւ դրանից հետո այո, անպայման պետք է շարունակական բոլոր ճակատներով խորացնել եւ ընդլայնել մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Մենք անգամ փորձեցինք Իրանին բերել ԵԱՏՄ, եթե կհիշեք, մեր միջնորդությամբ Իրանի նախագահը մասնակցեց ԵԱՏՄ-ին։ Ես մինչեւ Իրանին անդրադառնալը վերջացում շատ կարեւոր բլոկ է սա։ Տեսեք, վերականգնելուց հետո անպայման պետք է լինի ընդլայնում եւ անպայման պետք է ստորագրվի նոր ռազմաքաղաքական կամ եթե ցանկանաք ռազմադիվանագիտական փաստաթուղթ։ Եղածները բավարար չէ։ Ոչ, որովհետեւ եղածները ցավոք իրենց ֆորմատի մեջ ներկայ իշխանությունային իրավիճակի է հասցրել, որ իրենք պարզապես չեն աշխատում եւ սա այո ներկայ իշխանության անմիջապես թե անհերատեսությունն է, թե մեղավորություն, ինչպես ուզում եք անվանեք, բայց փաստը մնում է փաստ։ Տեսեք, մենք պետք է շատ հստակ հասկանանք շատ կարևոր մի բան։ Գոյություն ունի աշխարհակական, տարածաշրջանային, պատմական, ինչու ոչ սոցիալական, տնտեսական եւ բոլոր առումներով իրավիճակ։ Այդ իրավիճակի մեջ ներդաշնակ լինելու համար Հայաստանը պետք է լինի միայն Ռուսաստանի հետ, ես խոսքը գնում եմ ոչ թե միայն Ռուսաստանի հետ դասական քաղաքական առումով, այլ մենք բոլորի հետ լավ ենք եւ պետք է լավ լինենք, բայց մեխը եւ սկզբունքային ճանապարհը պետք է լինի դեպի այդ հյուսիս եվրասիական վեկտորը, խոսքը գնում եմ Ռուսաստանի մասին, եւ այո, վերականգնում մենք ֆիքսեցինք սա հարաբերությունների ըստ պարոն Ծառուկյանի, վերականգնում, ընդլայնում, խորացում, նոր ռազմաքաղաքական, ռազմադիվանագիտական փաստաթղթի ստորագրում եւ բոլոր ճակատներով հարաբերությունների ինտենսիֆիկացիա։ Բացի դրանից, պետք է շատ կարեւոր է նշել հետեւյալը, մենք պետք է ֆիքսենք, տեսեք, այն մարդիկ կամ կազմակերպությունները, որոնք վարում են սա էլի միջալոց Ծառուկյանի խոսքերը, որոնք վարում են հակառուսական պրոպագանդա կամ հակառուսական տրամադրություններ են գեներացնում Հայաստանում, իրենք ըստ էության հակահայկական տրամադրություններ են գեներացնում եւ իրենք հակահայկական այդ ալիքն են բարձրացնում են ցանմիջապես Հայաստանի մեջ։ Մենք շատ պարադոքսալ իրավիճակում են գտնվում եւ պարադոքսալ ժամանակաշրջան են կապում։ Կարելի է ասել, որ այդ պրոպագանդայի մի մաս է կազմում նաեւ Թուրքիայի հետ այս բարեկամական հարաբերություններ հաստատելու մասնակի, տեսեք, շատ լավ բան ասացիք, հիշեցնեմ ձեզ, որ հիմա օրինակ դիսկուրսի թեմա է դարձել Ադրբեջանը եւ Թուրքիան թշնամի են թե ոչ, հա, թշնամի պետություններ են թե ոչ, կարծես թե դա նման է մի դիսկուրսի ձմեռը ցուրտ է թե ոչ, հա, այնքան ական հայտ է, պարզ է, հասկանալի է, որ նույնիսկ վիճել պետք չի, բայց արի ու տես, որ իշխանությունների կողմից անընդհատ գեներացվում է այդ բարեկամություն, ոչատելությունը, եկեք տեսնենք, նույնիսկ ամենազավեշտալի եւ հանցավոր հայտարարություններից մեկը պաշտոնյաներից, որ այս իրավիճակը շանս է մեզ տալիս Թուրքիայի հետ հարաբերությունները բարելավել։ Սա ես շատ կդժվարանամ որակավորել, սա տագիտության նշան է, սա
սխալ հաշվարկների նշան է, սա անգրագիտության նշան է, թե սա միտումնա, որ ինչ-որ քայլեր են, բայց տեղեկացնեմ բոլորին, ովքեր այսօր սխալքները կորցրած նպատակ ունեն և փորձում են պրոպագանդել Թուրքիայի հետ հարաբերությունների բարելավում։ Ախր այդ ատելությունը հայկական կողմը, հայերը, Հայաստանը երբեք չի գեներացրել, ատելությունը գեներացվել է դեպի մեզ։ Մեր կոմից պարզ է պատասխան, ռեակցիա է եղել, որ քեզ ատում են, ոչնչացնում են, դու չես կարա ժպիտով կանգնես եւ ասես, գիտես ինչ կարի, նստենք ընկերություն անենք։ Այստեղ պարոն Աբովյան, տեսեք ինչու՞ն է խնդիրը։ Մեր իշխանությունները, հասկանալով Թուրքիայի այսպես մեծացած ազդեցությունը մեր տարածաշրջանում, իրենք ասում են, որքան մենք ենք դիտարկում Թուրքիային թշնամի, այնքան մեզ են դիտարկում թշնամի, այսինքն հաշվի առնելով Թուրքիայի մեծացած ազդեցությունը, իրենք առաջարկում են առաջին քայլը մենք անենք, որովհետև եթե մենք իրենց ատելությանը թշնամանքին պատասխանենք թշնամանքով, դա կարող է մեզ համար ճակատագրական լինել, անկեղծ խոսենք, սա է հիմնական թեզը։ Այո, անկեղծ խոսենք, բայց մենք պետք է վերհիշենք շատ կարևոր մի դրույթ, այն ինչ դուք ասացիք, դա դասական մանիպուլյացիա է, շատ պարզ պատճառով, որովհետև երբ որ ասում են ինչքան մեզ ատում են եւ մենք ատելությամբ չենք պատասխանում, այդ ատելությունը ինքը ունի շատ պարզ հստակ դրսևորումներ, երբ որ քեզ մի տարի չէ, 10 տարի չէ, այլ հետևողական քաղաքականությունը, որը վարվում է 100 տարուց ի վեր, դուրս են մղում տարածաշրջանից եւ ոչնչացնում են, ինչի համար մենք դրա մասին այսօր կխոսանք, փոխադարձ փորձերը ռացիոնալ ձեռք մեկնել խաղաղության, իրենք երբեք չեն աշխատի, իրենք ձեզ կթուլացնեն, մեզ կթուլացնեն, եւ բոլոր այն մարդիկ, ովքեր հավատում են, որ կարելի է Թուրքին դիմել եւ ասել, գիտես ինչ կա, ես չեմ ուզում ապրել ատելության մեջ, եւ կստանան համապատասխան արձագանք թուրքերից, որ իրենք էլ չեն ուզում, կամ իսպար անգրագետ են, կամ չեն հասկանում ինչ են։ Այսինքն այս ճանապարհով հնարավոր չէ ագոն է Արցախի հարցում հաշտության հասնել։ Ոչ, այդ ճանապարհը տանում է պատերազմի, այդ ճանապարհը տանում է ոչնչացման, շատ պարզ պատճառով, ինչի համար է Թուրքիան Հայաստանին եւ հայերին, թուրքերը ադրբեջանցիները ատում, եկեք հասկանանք ինչի համար։ Երբ որ մարդիկ ասում են, դե գիտես ինչ կա, մենք չպետք է ատելությունով պատասխանենք, սա նման է նրան, որ մեկը կացնով ձեր տան դուռը ջարդում է, ընդ որում արդեն մտել է ձեր տուն, ձեր խոհանոցում ընտանիքի կեսին արդեն մորթել է, բղավում է, որ գալիս է ձեզի սպանել, եւ դու գիտեք, որ ինքը մորթել է, սա լոգ բարեր չեն, գալիս է ձեզ ոչնչացնել, դուք էլ ննջասենյակից բղավում եք, արի բարիշենք, ինչի համար։ Տեսեք, Թուրքիան ունի խնդիր, որը ձևակերպել էր 1912 թվականին եւ որը անփոփոխ է, թուրքական վարչակազմները փոխվում են, գլոբալ այդ գաղափարը չի փոխվում, դա պանթունանական գոտի ձևավորումն է, պանթունանական գոտի ձևավորել ինչ է նշանակում, դա թուրքական եւ թուրքալեզու պետությունների վերամիավորումն է, այս պարագայում Ադրբեջան, Թուրքիա, հետո Կասպիստովով անցնում են դեպի այն կողմ, ինչելոս Ղազախստան, Ուզբեկիստան, ինչպես իրենք են տեսնում, Թուրքմենստան, հետո դեպի Ռուսաստան, Բաշկիրիա, Թաթարիա եւ Հյուսիսային Կովկաս։ Հիմա, երբ որ դու լինելով հայ 800 տարվա ընթացքում, դե որքան է Օսմանյան կայսրությունը, հա, չես ասիմիլացվե եւ չես դարձել թուրք, այդ մարդիկ նստել մտածել են 20-րդ դարասկզբինս, մարդկանց չի լինում ասիմիլացնել, չի լինում թուրքացնել, կոպիտ ասած, պետք է ոչնչացնել, որ այդ պրոցեսը միավորման թուրքական պետությունների իրականանա, եւ այսօր այնիշ տարածաշրջանում կատարվում է, նույնիսկ այդ ճանապարհների վերամիավորում Նախճեվանը Ադրբեջանի հետ, դուք նկատել եք, իրենք շատ քիչ են խոսում Արցախի մասին, հիմնականում հիմա սևեռվել են այդ ճանապարհի վրա, ինչու, շատ պարզ պատճառով, որովհետեւ այդ ճանապարհը առաջին էական 100 տարվա ընթացքում ձեռբերումն է Թուրքիայի պանթուրանական գոտու ձևավորման մեջ, էական, որը այսինքն երրորդ ճանապարհ չկա, կամ թուրքացնում են, կամ մենք ոչնչանում ենք։ Այո, չկա երրորդ ճանապարհ, եւ մենք պետք է բաց եւ ակնհայ դրա մասին խոսենք, դա բնավ չի նշանակում, որ մենք կոչ ենք անում այն մարդիկ, ովքեր հասկանում են, որ գալիս է ոչնչացման թուրքերի կողմից ինչ-որ ազդակներ, որ մարդիկ ասում են, մենք պատերազմ ենք ուզում, ոչ։ Ուրեմն եթե դուք, ես, մենք բոլորս սթափ գնահատում ենք իրավիճակը եւ հասկանում ենք, որ Թուրքիան այս կամ այլ կերպ
cam dur se măgelu, cam vocin ceasne lui aia stanin e vaie, și at pas, pacearov, pragmatic, pacearov, ăsti din Tesla cani. Apa menk, caroganul menk, gena hatelo viravice, că stehcel mi iravice, merdașna xirus astani het, e valen, e valen, e for stab gena atacană, mi iravice, că stehcel mi e for paterazmă, copit asta, vor turcheria aderbejanținele, naha patrastume n-ai sor, încă parza pe scam. Că ieri care a zăcfi, cam arasărac ci linii. Iura canciur, caile, hakarac co, mai spes coșvați, haha, siriacan. Și când voce ateluțeană, încă berume, e vincă harahusume, paterazma arten, Yerevani, Artașati, Vanadzori, Gyumru, Hayastanul Mihoskov. E paterazma galuie mei, pogoțner, e te ai spes inec și au nachen. Pauna Bovian, cani vor hosăți că e paterazmi masin. Այո, Թուրքիան եւ Ադրբեջանը կարող են պատրաստվել, ունեն այդ ռեսուրսները։ Հիմա մենք մեր ջախջախված տնտեսության ճգնաժամային իրավիճակում բարդ է դրան նախապատրաստվել։ Եվ այս ճանապարհների ապաշրջափակումը, որը նաեւ ենթադրում է հետագայում հայ-թուրքական սահմանի բացում, իշխանական բևեռից ասում են, որ սա հնարավորություն կտա տնտեսությունը զարգացնել, իսկ մեզ պետք է նախ տնտեսությունը զարգացնել, որպեսզի կարողանանք պատրաստվել այդ պատերազմին։ Հիմա դուք ասում եք, չէ, մի բացեք ճանապարհները, բայց դուք շատ լավ հասկանում եք, որ եղած պլատֆորմը տնտեսական, մեզ հնարավորություն չի տալիս բավարարել ինքներս մեզ։ Թույլ տվեք ձեզ մի անգամից հիշեցնել շատ պարզբան, որ տնտեսությունը կոպիտ ասած քայքայել եւ ոչնչացնելու գործը ինքը սկսել էր մինչեւ պատերազմը եւ դրա մասին բազմաթիվ անգամ մենք Բարգավաճ Հայաստանը, պարոն Սարոյանը մենք բազմաթիվ անգամ ասել ենք, որ տապալել են ամեն ինչ։ Հիմա ունենք այն ինչ ունենք։ Դա ասել եք։ Հիմա տեսեք, այո, հիմա ունենք այն ինչ ունենք։ Սահմանների բացումը ոչ ոք աննորմալ չի, որ ասի, գիտես ինչ կա, մենք պետք է միշտ փակ լինենք, ոչ, բայց սահմանների բացումը պետք է լինի տրամաբանության մեջ, մինչեւ դու չլինես նվազագույնը։ Կիսով չափ ինքնաբավ ռազմական եւ դիվանագիտական առումով ճանապարհների բացումը ինչը նշանակում է դու դուր ես բացում Թուրքի դեմ, որը տնտեսական վտանգներ է ներկայացնում Հայաստանի համար, լրջագույն տնտեսական վտանգներ։ Դե ռազմադիվանագիտականի մասին էլ չեմ ասում, բուլղարական մի հատ լավ ասացված կա, հիշեք, թուրք առևտրականի հետևից միշտ գալիս է թուրք զինվորը։ Հին, այս բուլղարական մի ասացված կա։ Հիմա եթե դու այդ ամենը չես արել, դու ինչով ես երաշխավորված, նա մանավանդ նախկինում, որ դու արդեն պրավալ ես տվել, ամեն ինչ ինչ հնարավոր է, ինչ հնարավոր եւ անհնարին է, ամեն ինչ պրավալ ես տվել, մեղադրելով բոլորին, բացի քեզանից, խոսքը գնում է իշխանությունների մասին, ինչ երաշխիքներ կա, որ այս անգամ քո այսպես կոչված աշխարհակաղակական կամ ատլանտյան նախագծերը կամ գլոբալիստական նախագծերը, որոնք դուք իրանք իրականացնում ես, դա գլոբալիստական նախագիծ է, ընդհանուր առմամբ, որտեվ Պանթուրանը մտնում է գլոբալիստական տեսլականի մեջ, կբերի այն հետևանքների, որը դու սպասում ես, չի բերի, դու չեք կարա դա անեք, որովհետև երբ որ դու թշնամու դեմը, տեսեք, մենք վերադարձանք թշնամի է Թուրքիան, թե ոչ, ակնհայտ է թշնամի է, ինք չի թաքցնում դա, ախր ծիծաղելին նաև, որ այդ մարդիկ չեն թաքցնում, իրենք ակնհայտ կարում են ասում են, այո, դուք թշնամի եք և պետք է ոչնչացվեք, և երբ որ դու թշնամու առջև դռներդ բացում ես, ինչքան մարդ պետք է լինի միամից, շատ մեղ բառ եմ արտահայտում, կամ չգիտակցի տարածաշրջանային իրադարձությունների զարգացման, թե հեռանկարները ապագայում, թե պրոցեսները, որոնք անցալում են, որ հավատա եւ ասի, դե եկեք բացենք, իրենք էլ թույլ կտան, որ մենք զարգացնենք մեր տնտեսությունը։ Ինչի համար այդ մարդիկ, այդ պետությունները խնդիր չունեն, կան դրված իրանց առջև խնդիր, կայունություն տարածաշրջանում, այն ինչ խոսում են իրենք, էտի հեչ բանա խոսքը գնում է Թուրքիայի Ադրբեջանի մասին, իրենք խնդիր ունեն վերամիավորվելու, դու չունենալով ոչ մի բան, փչացնելով քո հարաբերությունները ամենամոտիկ փաստացի քո ռազմաքաղաքական առումով տարածաշրջանային ամենամոտ գործընկերոջ եւ եղբայրական պետությանը փչացնելու հարաբերությունները, դուրը բացվում ասում ես, եկեք եղբայրանանք, բան սենց։ Շատ լավ, պարոն Աբովյան, հիմա ճանապարհների ապաշրջափակումը ասում եք թող լինի, լավ բան է, բայց միևնույն ժամանակ նշանակում է դռները բացել Թուրքիայի առջև, ի՞նչ անենք։ Լինի միայն եւ միայն այն պարագայում, երբ որ դուք ունենաս նվազագույնը կիսով չափ ապահովագրված ռազմաքաղաքական եւ դիվանագիտական առումով, իսկ դա հնարավոր է, այս իշխանությունը դա անել չի կարող եւ ունակ չի, եւ ինչու ոչ չի ուզում։
Ինչի՞ պատճառներով կասեմ, դրա համար հենց ամենասկզբից ես ընդգծեցի շատ կարևոր մի բան, ինչ էր ասում Ծառուկյան, շատ էլեմենտար տրամաբանություն է, վերականգնումը հարաբերությունների, ընդլայնումը, նոր ռազմաքաղաքական փաստաթղթի ստորագրումը, ինչ անունը ինչ ուզում եք դրեք այդ փաստաթղթի, կապ չունի, ընդլայնում ինքը բավականին կարճ process է միջալյուս դեզ ասեմ, պատմական այդ, եթե մենք նայենք, պատմական այդ ճանապարհի ներքո ինքը բավականին կարճ ժամանակահատվածում, նոր դրանից հետո դու ոչ թե գնա մուրա Թուրքից խաղաղություն, որովհետև իրենք հիմա մուրում են Թուրքից խաղաղություն, այլ ասա գիտես ինչ կա, եթե ուզում ես, որ մեր մոտ լինի նվազագույնը հասկանալի, չեմ ասում լավ թե վատ հարաբերություններ, լավ թե վատ, ապա ես պատրաստ եմ քո հետ քննարկել, բայց դա միայն եւ միայն բոլոր այդ process-ները անցնելուց հետո։ Պարոն Աբովյան, մինչ մենք այստեղ խոսում ենք պատերազմի հետևանքների մասին, նոր պատերազմի նախապատրաստությունների կամ էլ չեմ ասում խաղաղության մասին, հիմա Դոնբասում իրավիճակը շատ լարված է ու մենք հասկանում ենք, որ ՆԱՏՕ-ի միջոցով, այսինքն ՆԱՏՕ-ի հանգամանքով պայմանավորված, այսօր Ռուսաստանը կարող է բախվել Թուրքիայի հետ, անուղղակի բախում կարող է տեղի ունենալ, ինչը շատերի կանխատեսմամբ կարող է նաև տեղափոխվել Կովկաս։ Այստեղ դուք ինչ վտանգներ ու սպառնալիքներ եք տեսնում։ Իհարկե, շատ ճիշտ եք, չի կարելի process-ները հետ խորթային տարածքում դիտարկել իրենցից անջատ։ Այնիշ կատարվեց Արցախում, միանգամայն կապ ունի այնիշ կատարվելու է Լուգանսկում եւ Դոնբասում։ Երբ որ հրահարելով Ուկրաինային, նույնիսկ չէ որ Ուկրաինան չի ուզում հրահրվի, հա, Ատլանտյան այսպես կոչված ուժերը շարունակաբար շարունակում են Ռուսաստանի թե մեկուսացումը, թե ռեսուրսների վատումը տարբեր կոնֆլիկտներ գեներացնելով։ Ես գրեթե համոզված եմ, որ այս կամ այն ձևով Դոնեցկ և Լուգանսկ այդ տարածաշրջանում կլինեն որոշակի ռազմական գործողություններ, կլինի դա պատերազմ, թե կլինի լոկալ բախումներ, հիմա կդժվարանանք ասել։ Դա կարևոր չէ, ինչպես կանադառնա դա մեզ վրա։ Տեսեք, շատ պարզ պատճառով, այնինչ անում է Թուրքիան, դա ոչ միայն լոկ թուրքերի ուզածն է, դա նաև ՆԱՏՕ-ի կոպիտ ասած Ատլանտյան, Ամերիկայի Ատլանտյան կամ Եվրոատլանտյան, հա, իրանք զուգակցված են, այո, նույնն է, իրենց գործունեության տրամաբանության մեջ է մտնում, գեներացնել, տեսեք, գեներացնում են Ուկրաինայում եւ պատկերացրեք, գեներացվում է ինչ որ մի գործընթաց ռազմական այստեղ, ընդ որում գեներացնելը շատ հեշտ է, ադրբեջանցիք ինչ որ, չգիտեմ, մի տեղ են կրակում կամ ինչ որ մի բան է կատարում կամ թուրքերն են ինչ որ մի բան անում եւ գեներացվում է այ գործընթացները, այո, Ռուսաստանը այդ պարագայում ստիպված կլինի արդեն 2-3 ճակատով կոպիտ ասած մարտնչել, որովհետեւ մարտերը դա ոչ միայն կրակոցներն են, դա ոչ միայն հրթիռներն են, տանկերն են կամ ինքնաթիռներն են, մարտերը ավելի խորքային process է։ Եվ այո, որքան լարվի իրավիճակը Դոնբաս Լուգանսկում, այդքան այստեղի լարվածությունը ընդհանուր առմամբ լարվածության ավելացումը ինքը ավելի քան կլինի եւ ես գրեթե համոզված եմ, որ այս կամ այն կերպ կլինի։ Շատ պարզ պատճառով արևմուտքը խնդիր ունի Ռուսաստանին, Ռուսաստանի ընտրությունների նախաշեմին, իսկ սեպտեմբերին ընտրություններ են, գոզդումա ընտրությունները, ամսի 19-ին հետո մոտենում են արդեն նախագահական ընտրությունները, եւ որքան հնարավոր է քայքայել այդ այսպես կոչված անվտանգության բարձիկները, հա, իսկ անվտանգության բարձիկները իրենք Ռուսաստանի Դաշնության սահմաններն են եւ Ռուսաստանի Դաշնության կենսական հետաքրքրություն ներկայացնող տարածաշրջանային այդ կոպիտ ասած community-ն։ Այսինքն գործելու համար շատ ժամանակ չունենք եւ այն փաստաթուղթը, որ դուք ասում եք, օրասական է։ Այո։ Ես ուզում եմ այստեղ մենք խոսենք նաեւ չմոռանանք Իրանի ֆակտորի մասին։ Ես քիչ առաջ ԵԱՏՄ-ի համատեքստում առադարձա Իրանին, այն ինչպես է գնահատում Իրանի ներգրավվածությունը։ Ես հատկապես ուզում եմ այստեղ հիշեցնել, որ Իրանը 1-2 անգամ արդեն հայտարարել է, որ Սյունիքի նկատմամբ որևէ ոտնձգություն ինքը չի հանդես։ Այո, իհարկե, որովհետեւ Իրանն էլ է հասկանում, որ պանթուրանական է միջալյուս գոտու ձևավորումը, նաև հարվածում է Իրանի կենսական շահերին, որովհետև որոշակի մի մասը, օրինակ Հյուսեյն Ադրբեջան տարածաշրջանը, միշտ Ադրբեջանը, դա թուրքերեն բարչի, դա Իրանի ընդամենը մի տարածք է, որը Կովկասյան թաթարները, որոնք այժմ կոչվում են ադրբեջանցի, պարզապես գողացել են իրանցիներից 1923 թվականին։ Ինչևիցե,
տեսեք, կրկին անգամ պետք է փաստենք, որ ներկայիս իշխանությունը Իրանի հետ էլ է իր հարաբերությունները, Հայաստանի Հանրապետության հարաբերությունները։ Դե մենք պատերազմի ընթացքում դա տեսանք։ Փչացրել են եւ Իրանը, այո, հաշվի առնելով այդ ամենը, եթե նախկինում ինքը բավականին այսպես կոչված բարի նեյտրալիտետով էր վերաբերվում Հայաստանին, դուք երբեք Իրանից հակահայկական ինչ-որ քայլեր կամ խոսքեր չէիք լսի, մենք գիտենք, որ առաջին Արցախյան պատերազմի ժամանակ Իրանը մեր կյանքի ճանապարհն էր, փաստացի։ Իրանը այս պարագայում զբաղեցրեց կոշտ նեյտրալ դիրք, եւ այդ կոշտ նեյտրալ դիրքը այո պայմանավորված էր իշխանությունների ապաշնոր քաղաքականությամբ, նաեւ իրանական ուղղությամբ։ Ես հիմա չեմ ուզում մանրամասնել, բայց այդ դրա մասին բազմաթիվ անգամ խոսացել ենք։ Եվ հաշվի առնելով այդ ամենը, միևնույն է, Իրանը իր հետաքրքրությունները պաշտպանում է, հասկանում է, եթե հանկարծ թուրքական ծիրե ՆԱՏՕ-ի զորքերը տեղակայվեն, իսկ Սյունիքի կորուստը նշանակում է, որ այդ տարածքը անցնում է ոչ միայն պանթուրանական գոտուն, այլ դե Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, լինելու է ՆԱՏՕ-ի հովանու ներքո, սենց անվանենք, հա, ապա Իրանը փաստացի դառնում է լիովին շրջափակվածիկ։ Մենք գիտենք, թե արևմուտքը ինչ ճնշումներ է կատարում Իրանի վրա։ Դրանով է նաև պայմանավորված, որ Իրանը շատ շուտով արդեն հայտարարել են իրենց միջլիսի ղեկավարի պարլամենտի Մակարդակով, Զարիֆն է հայտարարել, արտաքին գործերի Ջավադ Զարիֆը, արտաքին գործերի նախարարը հայտարել է, որ Իրանը գնում է դեպի ՅԱՏՄ եւ շատ շուտով դառնալու է լիարժեք անդամ ՅԱՏՄ։ Այսինքն ռուս-իրանական մերձեցումը, սա մերձեցում չէ, սա աշխարհակաղակական, քաղաքական, դիվանագիտական, ռազմական հետաքրքրությունների համընկում է եւ աշխատանքի, շատ խորքային աշխատանքի հետևանք է, որը տարել են թե ռուսական կողմը, թե Իրանը, երկուսն էլ սանկցիաների տակ են, երկուսն էլ չեն ուզում։ Դա մեր օկտին է։ Իհարկե, բայց դրա հետ մեկտեղ եկեք չմոռանանք, որ Իրանը օրեր առաջ ստորագրեց Չինաստանի հետ աննախադեպ փաստաթուղթ, 25-ամյա ստրատեգիկ գործնեության եւ գործընկերության փաստաթուղթ, որը փաստացի բացում է Իրանի առջև չինական շուկան եւ Չինաստանի առջև իրանյան շուկան։ Իսկ Չինաստանը, մենք գիտենք, ինքը ամենաաճող տնտեսությունն է եւ ինքը նավթի եւ առհասարակ այդ բոլոր, հա, էներգետիկ համակարգի միջ դիվերսիֆիկացիայի խնդիր ունի։ Եվ տեսեք ինչ է ստացվում։ Ուրեմն Իրանը ստորագրում է Չինաստանի հետ 25 տարվա ստրատեգիկ գործընկերության փաստաթուղթ, որը իրականում տնտեսապես իրենք միավորվում են։ Զուգահեռաբար Իրանը ստորագրում է ՅԱՏՄ-ի փաստաթուղթ։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ մենք իսկ մենք պարտավոր ենք օգտվենք ախր այդ բոլոր հնարավորություններից։ Մեր առջև բացվում է հսկայական շուկա։ Մեր արչև բացում է հսկայական հնարավորություն։ Էլ Թուրքիայի կարիքը չենք ունենում։ Այժմ օրջանելի Թուրքիայի ճանապարհ։ Ինչ են խոսում։ Ախր երբ որ մեկ-մեկ սենց կարդում ես կամ լսում ես իրենց, ասես կամ ես մարդիկ չեն հասկանում ինչ են խոսում, կամ ես մարդիկ չեն պատկերացնում ինչ են խոսում, կամ ես մարդկանց ասել ես պետք է խոսաս, ինքը դու սա գալի խոսում ա, որովհետև պնդում եմ ես, երբեք Թուրքիան եւ Ադրբեջանը գետ մի քայլ չեն անի, որը թույլ կտա Հայաստանի տնտեսությանը զարգանալ, դա բացառված է։ Այդ մարդիկ խնդիր ունեն վերամիավորվել մեր երեխաների, մեր մերձավորների, մեր կյանքի հաշվին, ուրիշ տարբերակ չկա, պարզապես չկա, ինչքան ուզում ես քեզ կոտորի, ինչքան ուզում ես քեզ ճղի, ինչքան ուզում ես Իշխան ուզում են թողնան թուրքա հաճո բաներ խոսան, թուրքը կոտորելույա, որովհետև սա իրացիոնալ քայլ չի թուրքի կողմից, դա տրամաբանական իրենց վերամիավորման պրոցեսների հետևանք է։ Եվ դրա մասին ոչ թե հայերն են ասում, դրա մասին, եթե դա էլ չգիտեն, թող մտնեն կարդան, ամենա, չգիտեմ, միջին, չեմ ասում այն top level, հա, Stratfor կամ բան, թող Stratfor էլ մտնեն իհարկե կարդան, թող վերցնեն ամենա միջին վերլուծությունը կարդան, որովհետև ըստ երևույթի վերլուծել էլ չեն կարում։ Վերլուծությունը տարածաշրջանային զարգացումների նվազագույնը վերջին 100 տարվա ընթացքում։ Ամեն ինչ ակնհայտից ակնհայտ է։ Շատ լավ, պարոն Աբովյան։ Տանում են դեպի պատերազմ, ես դες վստահ եմ ասում, տանում են դեպի պատերազմ։ Իրանք խոսքը գնում է իշխանությունների մասին։ Պարոն Աբովյան, մենք արդեն կարող է պետություն չունենայինք, եթե մեկ ամիս առաջ արդեն չկարողանար ներքաղաքական դաշտը իր մեջ գտնել այսքան ներքաղաքական ուժերը, չկարողանային գտնել
ողջախոհություն եւ քաղաքական ճգնաժամը հաղթահարելու պատրաստակամություն։ Դրա համար ընտրվեց թերևս միակ տարբերակը արտահերթ խորհրդարանական ընտրություններն էին, սակայն կան ուժեր հիմա, որ կասկածներ ունեն, որ իշխանությունը պատրաստ է գնալ ընտրությունների։ Դուք նման կասկածներ ունեք, որովհետեւ առաջին հայացքից արդեն նախապատրաստական աշխատանքները սկսվել են, ընտրական օրենսգիրքը ընդունվել է։ Կարող ենք մենք հիմա վերջնականապես արձանագրել, որ մենք գնում ենք ընտրությունների։ Մինչև չլինեն նվազագույն իրավական գործընթացներ, ոչ մեկ ոչ մի բանից երաշխավորված չի, որովհետև ցույց է տալի զարգացումները, որոնք գնում են, հա։ Կարծում եմ, այո, կլինի, բայց միանշանակ պատասխան չեմ կարող տալ, որովհետև հաշվի առնելով իշխանությունների փոփոխական միտքը, որը պարբերաբար երևում է, ես կդժվարանամ 100%-ով ինչ-որ բան ասեմ, բայց դրա հետ մեկտեղ հաշվի առնելով բոլոր գործընթացները եւ գործոնները, կարծում եմ, դա իմ անձնական կարծիքն է, որ այո, կլինեն։ Գագիկ Ծառուկյանը հայտարել է, որ ԲՀԿ-ն միայնակ է մասնակցելու ընտրություններին։ Հիմա միգուցե դեռևս շուտ է այդ մասին խոսել, այնուամենայնիվ մեր հեռուստադիտողներին, մեր քաղաքացիներին հետաքրքրում է, թե ինչ փոփոխություններ են լինելու ԲՀԿ-ի ցուցակում, նոր դեմքեր լինելու են։ Ինչ վերաբերվում է մենակ ենք մասնակցելու եւ ինչու, այո, մենակ ենք մասնակցելու, պարոն Ծառուկյանը արդեն հայտարել եւ ինչու մենակ, որովհետեւ մենք մեզ համարում ենք ինքնաբավ բոլոր առումներով քաղաքական ուժ, մենք բացի խնդիրների արձանագրումից, մենք նաեւ ցույց ենք տալիս եւ առաջարկում ենք լուծման տարբերակները, մենք գիտենք ոնց պետք է լուծվի, Ծառուկյանը գիտի ոնց պետք է լուծվեն հարցերը, Ծառուկյանը գիտի ոնց պետք է լուծվեն խնդիրները, եւ սա ոչ թե պարզապես լոբ խոսքեր են, այլ խորագույն, շատ ծանր, բայց դրա հետ մեկտեղ պատվաբեր աշխատանքի արդյունք է, որը տանում է Բարգավաճ Հայաստան այս տարիների ընթացքում, երբ որ բոլոր խնդիրների շուրջ աշխատում են ամենալավ մասնագետները իրենց ոլորտներում, ամենալավ։ Երբ որ մենք ասում ենք, որ օրինակ պետք է վարկային գերությունից, այս լոմբարդային բանկային գերությունից մարդկանց անել եւ վարկերը զրոյացնել, գյուղատնտեսական վարկերը, սպառողական վարկերը, օրինակ բժշկության հետ կապված վարկերը, մարդիկ տունը զալոգ են դրել, փող են վերցրել, որ իրենց մամային կամ իրենց պապային կամ բալիկին կամ հենց իրենց վիրահատեն, պետք է զրոյացվեն, մենք դրա հետ մեկտեղ գիտենք որտեղից պետք է այդ գումարը վերցվի, ինչպես պետք է այդ գումարը ծախսվի եւ որտեղից միջոցները պետք է լինեն եւ ինչ է լինելու հետո։ Ոչ թե լոկ ասում են, գիտեք ինչ կա, արձանագրում ենք, որ հա, շատ վատ իրավիճակ է եւ ամբողջ ժողովուրդը գերության մեջ է։ Հա, բոլորս էլ գիտենք գերության մեջ, բայց ո՞նց դուս գանք այս գերությունից, մենք դա գիտենք։ Մենք գիտենք աշխարհակաղակական իրավիճակը տարածաշրջանում, մենք ո՞նց կարող ենք այն քաղաքականությունը վարել, որը ոչ միայն կշտկի, այլ թույլ կտա, որ Հայաստանի Հանրապետությունը իր կոտրված մեջքը, մենք բոլորս մեր կոտրված մեջքը ուղենք։ Մենք գիտենք, ոնց պետք է մեր դարավոր եղբայրի հետ, Ռուսաստանի հետ հարաբերությունները կառուցենք այնպես, որ դա լինի առաջին հերթին արժանապատիվ եւ ձեռնատու մեր երկու եղբայրական ժողովրդներին, այլ ոչ թե պարզապես լոկ ինչ-որ բաներ հայտարարել։ Նոր անունները լինելու են ցուցակում։ Ես անկեղծ եմ ասում, ցուցակի մասին նույնիսկ չէլ մտածում, շատ պարզ պատճառով։ Այն քաղաքական ուժերը, որոնք հիմա ցուախը ժողովրդին, հեչ հետաքրքիր չի պատգամավորներից ով կլինի ցուցակի մեջ, ժողովրդին հետաքրքիր է, մարդկանց հետաքրքիր է, ինչ է լինելու այս կամ այն ուժի իշխանության գալուց հետո։ Այո, եւ այստեղ չի կարելի, պետք չի սևեռվել ցուցակ, ով կլինի, չի լինի։ Ես ձեզ հավատացնում եմ, մենք նույնիսկ այդ թեմայով ոչ խոսում ենք, ոչ էլ անկեղծ եմ ձեզ ասում։ Անկեղծ եմ ձեզ ասում, որովհետեւ առաջին հերթին ժամանակը չէ, երկրորդն էլ իրականում համակարգի վերևում կանգնած մարդը, մեր լիդերը, պարոն Ծառուկյանը, ինքը շատ լավ գիտի, ով ուր ոնց կգնա, ինչ կանի, ոնց կանի, դրա համար ես ոչ մեկին էլ խորհուրդ չեմ տալի Բարգավաճի ցուցակի վրա սևեռվել։ Մեկ է
ինչ-որ sens բաներ հորինելով կամ չգիտեմ եսի մինչեր sens բանանելով ոչ մի բան չի փոխվի։ Ընդհանրապես ավելավ մարդիկ թող իրենց գործին գնան, գործի գնան, եսի նկատում եմ ավելի կարևոր բաներով զբաղվեն, քան թե նստեն եւ գուշակեն ով կլինի կամ ով չի լինի։ Դա ընդհանրապես կապ չունի, երկիրը վարի գնում ախր։ Վերջին հարցը, որքան է գնահատում բարգավաճ Հայաստան կուսակցության շանսերը։ Այնքանով, որքանով մեզ կվստահի մեր ժողովուրդը եւ ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը, հայ ազգը կանի հետևությունները բոլոր գործընթացներից, որոնք 3 տարվա ընթացքում էին տեղի ունեցել, որոնք միջև այդ էին տեղի ունենում, որոնք տեղի են ունենում հիմա եւ կանի իր ճիշտ ընտրությունը եւ այո, մեզ վստահում են։ Սա շատ կորեկտ եւ առանց ամպագորգոր խոսքերի մնացածը ցույց կտա ժամանակ։ Շնորհակալ եմ հետարքի զրույցի համար։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին։ Առողջ եղեք և անվտանգ։ Հաջողություն։